իսկապես կառավարությունը շահագրգռված է ընտրական օրենսդիրքը հարմարել այն իրավաչափ ակնկալիքով, որ այն առավելագույնս ապահովի ժողովրդի իրական քաղաքական կամքի արտահայտությունը։ Այս նպատակի շրջանակում մենք ընդամենը 3 օր առաջ առաջին փոխվարչապետի մասնակցությամբ ունեցանք քննարկում Զարուհին Նաշինքում, որտեղ մեր ամենակարևոր նկատառումներից մեկը այն էր, որ եթե սահմանվում է պարտադիր 4 քննարկության արտահայտություն որպես ազգային ժողովի գործունեության նախաձեռնա, ապա գոնե 4 քննարկությունը հավաքի առավելազան 2% վստահության քվե նոր իրավունք ունենա մտնել խորհրդարան։ Առաջին հարցը, որքանով որ նախագծի ներկայացված վերջնական տարբերակից կարելի է դատել, այդ առաջարկությունը ի սկզբանե իդեպ հանձնաժողովում ընդունվեց երկրորդ վարչապետի կողմից և պարոն Զեյնալյանի և պարոն Հովհաննեսյանի, բայց պայմանավորվածությամբ, որ լրացուցիչ քննարկմանություն իրենք կներկայացնեն վերջնական տեսանկյունից։ Առաջին, ճիշտ ենք հասկանում, որ մեր առաջարկը չի ներառվել փաստորեն։ Եվ երկրորդ հարցը, եթե սահմանվում է ընտրական օրենսդիրքի փոփոխությունների նախագծով պարտադիր 4 քննարկության արտահայտություն, ենթադրենք տեսականորեն 4 քաղաքականից չի մասնակցում ընտրությունների, ազգային ժողովի ընտրություններ կայանալու են, թե ոչ։ Սույն Կոնզերին Ավիլ Պարտակոսյան, մենք ունեցինք ձեր առաջարկությունը, խմբակցությունը քննարկել ներկայացրած, սակայն տեխնիկապես մենք այն չենք կարող ներառել հատակում, որտեղ կառավարությունը հաստատել է այս տարբերակը և մեր հետացակարգային հնարությունները հիմա կընդունելու, եթե ընդունենք այդ շարքում,